Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի պաշտոնական ելույթը ՄԱԿ-ի գլխավոր վարժողում ծրագրված էր Նամիբիայի նախագահի ելույթից հետո։ Սակայն անհասկանալի պատճառով Հայաստանի նախագահի ելույթը փոքրինչ հետաձգվեց, և նախ ելույթ ունեցավ նորանկախ Հարավային Սուդանի ներկայացուցիչը։ Նախագահը խոսքը սկսեց ճիշտ այդ երկրից, որը երկար պայքարի արդյունքում ձեռք բերեց իր անկախությունը, ու շարունակեց համեմատությամբ. Միևնույն ընտրությունը երկու տասնամյակ առաջ կատարել է նաև Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, իրականացնելով ինքնորոշման իր իրավունքը, դիմակայելով Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմին և արյան գնով նվաճելով իր ազատ ապրելու իրավունքը։ Սերժ Սարգսյանը խիստ գնահատականներով դատապարտեց Ադրբեջանի կեցվածքը, մասնավորապես շեշտելով Բաքվի ռազմատենչ հայտարարությունները, միաժամանակ անդրադառնալով ՄԱԿ-ում ադրբեջանական դիվանագիտության փորձերը, կեղծ-պաստերի հիման վրա ստեղծել Հայաստանի համար անբրենպաստ տրամադրություններ ու շրջանառության մեջ դնել արհեստական բանաձևերի նախագծեր, չնայած նրան, որ Ադրբեջանի պատվիրակությունը բացակայում էր դահլիճից։ ԲԱԿ-ում հայատյացությունը դարձրել է պետական քարոշցություն, հասցնելով այն առավել քան վտանգավոր մակարդակի։ Սա միայն մեր գնահատականը չէ, այս մասին ազանգում են նաև ռասիզմի և անհանդուրժողականության դեմ պայքարի միջազգային մասնակիցված կառույցները։ Առավել վտանգավոր է, երբ հայատյաց գաղափարները խորանում են ադրբեջանցիների երիտասարդ սերնդի մեջ, վտանգելով նաև խաղաղ գոյակցության ապագան։ Նախագահ Սարգսյանը խոսքը շարունակեց, հիշատակելով Ֆրիտյոֆ Նանսենի 150-ամյակը, ով մեծ դեր է ունեցել մեծ եղեռնի վերապրողների փրկության օգնության գործում։ Նախագահը հիշատակեց Նանսենին, կարևորելով հայոց ցեղասպանության ճանաչման և դատապարտման հարցը։ Օսմանյան կայսրությունում հայերի հանդեպ իրագործած ցեղասպանությունը ճանաչվել և դատապարտվել է բազմաթիվ երկրների, խորհրդարանների, միջազգային կառույցների, ցեղասպանագետների հանրության կողմից։ Ինչը ցավոք չենք կարող ասել Թուրքիայի Հանրապետության մասին, որը շարունակում է վարել մարդկության հանդեպ իրականացրած այս ոչռագործության ժխտման քաղաքականություն։ Մի քանի տարի առաջ ՄԱԿ-ի նույն ամբիոնից նախագահ Սերժ Սարգսյանը խիստ բարձր գնահատելով ֆուտբոլային դիվանագիտությունը, անունը ստացած հայ-թուրքական շփումների ակտիվացումը ու երկու երկրների միջև ստորագրված արտոնագրությունների կարևորությունը այսօր արդեն հիասթափված էր այդ ամենով։ Թե մեր նախաձեռնությունը ողջունվեց, ու լայն աջակցություն գտավ միջազգային հանրության կողմից 2009 թվականին ստորագրված արտոնագրությունների վավերացումն ու իրականացումն ամեն կերպ միջեցնում են Թուրքիայի կողմից։ Իսկ միշտ նախագահը ավարտեց իր ելույթը ու վարքյան նրանց հայտարարվեց հաջորդ ելույթ ունեցողի անունը, դահլիճում ծափերը չէին դադարում երկար ժամանակ։ Ռաիս ասլտա ալ-ֆիլիստինիա Մահմուդ Աբբաս։ Անկախության դպտող մեկ այլ ժողովրդի, Պաղեստինի նախագահն էր մոտենում ամբիոնին։